ավել։ Հայաստանում ով է իրեն անվտանգ զգում ոստիկանի կողքին։ Խեղդում ես։ Խեղդում ես։ Ներքին գործերի նախարարը խորհրդարանի ամբիոնից է հայտարարում, քաղաքացին գոհ է ոստիկանության աշխատանքից, ավելին ոստիկանության վարկանիշը զիջում է միայն հայ առաքելական եկեղեցու վարկանիշին։ Միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումներն են Վահե Ղազարյանի պնդումների հիմքում։ 2023 թվականին Հայաստանի բնակության շրջանում իրականացված հարցումների համաձայն խորհրդարանական ընդդիմությունը հորդորում է Վահե Ղազարյանին ոստիկաններին ամպոտ ոտքերով չներկայացնել։ Սպանության դեպքերն են աճել, կողոպուտի, ավազակության, խարդախության։ Օրը միջին հաշվով 1 զոհ ենք ունենում ճանապարհին։ Անգամ իշխանականները դժգոհություններ ունեն։ Լուսինե Բադալյանը լսել է, որ կողոպտված մարդիկ ոստիկանություն չեն դիմում, մտածելով՝ մեկ է, չեն բացահայտելու, բացահայտեն էլ գողոնն իրենց են պահելու։ Մի քանի անգամ անձամբ առնչվելով որոշ դեպքերի հետ չբացահայտվելու, հասկանում ես, որ միանգամայն անհիմն չեն այդ խոսակցությունները։ Ես առաջի անգամ եմ լսում տենց բան։ Ամեն դեպքում կա մի արատավոր բան ոստիկանությունում, որ Վահե Ղազարյանի ականջի կողքով չի անցել։ Թմրամոլներ կան նաև ոստիկանների մեջ։ Դե վերջին 5 տարիներին թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը ամբողջ երկրում աճել է մոտ 47%։ Կարդալով գրքեր, կինոնկարներ տեսնելով։ Աղազարյանի խոսքով թմրամիջոցների ապօրինի շրջանառությունն աճում է, երբ կեղտոտ գործն անողների համար հովանոց են դառնում իրավապահները։ Բարձրացիության ղեկավարության պահով ես վստահ եմ։ Բայց վստահ չէ ստորի նողակի ենթականների մասով, նրանց մեջ թմրանյութ և օգտագործողներ և շրջանառողներ կան։ Նկար ծառայության բարեկային հետ էլ ունենք, չէ՞ դեն։ Բարեկել ա եղել։ 47 ոստիկան է աշխատանքից ազատվել թմրանյութ օգտագործելու համար, վիճակագրությունը պաշտոնական է։ Ուրբաթ օրը պետաիրավական հանձնաժողովում քննարկվելու է իմ կողմից ներկայացրած օրենսդրական նախաձեռնությունը։ Ագնեսա Խամոյանն առաջարկել է, որ ոստիկանները տարեկան 2 անգամ պատահականության սկզբունքով թմրանյութի թեստ հանձնեն։ Կառավարությունը բացասական եզրակացություն է տվել ընդդիմադիր падգամավորի առաջարկին։ Թմրանյութ օգտագործելու կամ շրջանառելու համար մոտ 50 ոստիկանի աշխատանքից ազատած նախարարն էլ է դեմ, որ ենթականները այդ թեստը անցնեն։ Ցանկացած ոստիկան միջև ատեստացիա անցնելը պարտավոր պայման, պարտադիր պայման է անցնի թմրամիջոցների օգտագործման հետ կապված տեստը։ Փաստորեն պարեկներին տարեկան 1-2 անգամ ստուգելու կարիք չկա, մինչև աշխատանքի ընդունելը ստուգում են։ Մենք ունենք խնդիրներ, ես չեմ ասում, որ իդեալական է, բայց պետք է հասնենք նրան, որ այդ մեր մոտից էլ այդ աղբից վերանանք, շատ կներեք։ Այդ աղբը գուցե ավելի արագ վերանա, եթե ավելի արդյունավետ աշխատի հենց նախարարը։ Ես արձակուրդ եմ եղել, պատկերացրեք, մեդիայից դուրս եմ եղել, փորձել եմ լիարժեք հանգստանալ։ Լիարժեք հանգստացած նախարար ունեցող Հայաստանում վերջին 5 տարիներին առանձնապես ծանր հանցագործությունները աճել են մոտ 60%։ Արփիս Քեսյան, Նորան Շարբաթյան, Անի Խանդիլյան, Հայլուր։